Հեղափոխությունից հետո մարդիկ ակնկալում էին, որ մեր երկրում, հատկապես սոցիալ-տնտեսական ոլորտում, որակական մեծ փոփոխություններ տեղի կունենան, որ մեր տնտեսությունը ի վերջո կձերբազատվի ներքին գոնը ներքին կապանքներից և կսկսի զարգանալ, բայլավելով մեր քաղաքացիների կյանքը։ Արդյոք կառավարության գործողությունները դրա նախադրյալները տալիս են, և արդյոք մեր երկրի արտաքին կապերը, միգուցե նաև կապանքները ստեղծում են նման նախադրյալներ։ Այս հարցերից շուրջ այսօր զրուցելու ենք Վերահսկիչ պալատի առաջին նախագահ և տնտեսագիտության դոկտոր Աշոտ Թավազյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Թավազյան։ Պարոն Թավազյան, ինչպես է գնահատում այդ տեսանկյունից կառավարության քայլերը, և արդյոք մենք կարող ենք ակնկալել, որ որոշ ժամանակ հետո իսկապես սոցիալ-տնտեսական ոլորտում որոշակի բայլավում կնկատվի։ Ես պետք է ասեմ, որ առաջին քայլերը ողջունել են։ Որ քայլերը երկրի զարգացման հիմքը դրվում է։ Ամենակարևորը, որ կա անկեղծ վերաբերում ժողովրդի նկատմամբ և մասնավորապես բիզնեսի զարգացման նկատմամբ։ Բացի դրանից, հստակ պայքար է վարվում կոռուպցիայի դեմ։ Իհարկե, այստեղ դեր կան խնդիրներ, որ դեռևս լուծման կարիք ունեն, բայց կարծում եմ հիմքը դրված է, պետության զարգացման հիմքը դրված է, սա է կարևոր։ Իդեպ այստեղ ես պետք է հիշեմ Լյուդվիգ Էրխարդեն, որը հանդիսանում է գերմանական հրաշքի հայրը, այսպես ասած, նա եղել է կանսլեր Կոնրադ Ադենաուերից հետո և հստակ ծրագիր է ստեղծել Գերմանիայի զարգացման համար, որի հիմքում դրված էր այսպես կոչված մոգական քառակուսի, ասում են կախարդական փայտիկ չկա, այո, կախարդական փայտիկ չկա, բայց նպատակների հստակ դնումը դա իսկապես մոգական քառակուսի է։ Ինչ էր դա առաջին, ապահովել հնարավորինս մեծ տնտեսական աճ, երկրորդ, էապես մեծացնել արտահանումը, այսինքն հավասարակշռել առևտրային հաշվեկշիռը, երրորդ, մեծացնել զբաղվածությունը, և չորրորդը, այդ դրանց համապատասխան, այլ ոչ թե առանձնացված, ապահովել գների կայունությունը, որովհետև և 3% գնաճն է կայունություն ապահովում, եթե դա նպաստում է տնտեսական աճին, և 4%-ը տեղել կա սահման։ Եվ բայց եթե երբ որ իրեն հարցրեցին, այդ դուք այդ քառակուսին մոգական և համապատասխան ծրագիր ստեղծելն էր հիմքը հանդիսացել տնտեսության զարգացման համար, ասել է ոչ, առաջինը նա եղել, որ ես իմ ժողովրդին, մեր ժողովրդին անկեղծ եմ վերաբերվել և հնարավորություն ենք ստեղծել ազատ և արդար զարգանալու և վարելու իր գործունեությունը։ Հավատում եք այդ առումով, հատկապես կառավարության որ քայլերն են ձեզ հույս նշնչել, որ ասում եք, թե տնտեսության զարգացման հիմքերը դրված են։ Հիմա այսպես ասեմ, մասնագետները գնահատում են այն ինչ որ կատարումա, ոչ թե հավատում են, հավատը մի քիչ այլ կատեգորիա է։ Հիմա տեսեք, ես տեսնում եմ այն քայլերը, որ կատարվում է, ունենք երկրի ղեկավարը այժմ, որ անկեղծ էր ժողովրդի հետ, այդ փաստ է, որը վայելում է ժողովրդի վստահությունը և իսկապես փորձում է ժողովրդի հետ միասին հարցերը լուծել, սա փաստ է, սա կարծենք կարող հերքել։ Եվ իհարկե, սա շատ կարևորագույն գործոն է սկիզբը դնելու, այսինքն ունենք նավապետ, որը փորձում է անկեղծ ձևով վարել նավը, բայց իհարկե նավում կան բազմաթիվ շարժիչներ, որոնք կարող են խաթարվել, այո, և որոնք դեռ անհրաժեշտ է համապատասխան կարգի բերել, և կարծում եմ, որ այդ շարժիչները կարգի բերելու առումով դեռևս մենք ունենք խնդիրներ։ Այդ շարժիչներից միգուցե կարելի է համարել արտահերթ խորհրդարանական ընտրությունները կամ ազգային ժողովում կառավարության մեծամասնության աջակցություն ունենալը, դրանք կարելի է համարել, և իսկապես այդ արտահերթ ընտրությունները կամ կառավարությունը ազգային ժողովում կառավարության հենք ունենալը մեծ նշանակություն ունի տնտեսության մեջ փոփոխություն անելու համար։ Դա շարժիչ չէ, դա այն դարպասներն է, որ բացում է մուտքը մասնագետների դեպի շարժիչներ։ Ես կարծում եմ, երբ որ այդ մուտքը բացի, մեր կարիքը էապես կմեծանա։ Ես կասեմ այդ շարժիչների մասին է խոսքը։ Իսկ ինչ վերաբերում է արտահերթ ընտրությունների, ապա դա առաջին հերթին ժողովրդի պահանջն է, և այստեղ ես անընդունել եմ համարում այսպես էմոցիոնալ գնահատականները։ Հիմա եթե իսկապես ժողովուրդը դա է ցանկանում, այս դա էլ է մեր երկրի զարգացման հիմքերից մեկը, որ դրվում է դեմոկրատիա և ժողովրդի ձայնը լսելի է դառնում, և իրեն, այսպես ասած, որոշումները պետք է կատարվեն, և այդ սկզբունքը մշտապես պետք է դրվի բոլոր կառավարությունների համար, անձերը այստեղ ուղղակի կատարում են ժողովրդի կամքը,
Իսկ ինչ վերաբերում է շարժիչներին, այո, ես այստեղ կարող եմ ասել։ Առաջինը դա իհարկե մենք լուրջ խնդիր ունենք հարկաբյուջետային եւ դրամարկային քաղաքականությունների համաձայնեցման տեսանկյունից։ Տեսեք, հարկերի մենք բավականին բարձր ավելացված արժեքի հարկ ունենք, 20%, այո, դա միանգամից դրվում է ծառայության բիզնեսի վրա։ Իսկ մենք եվրասիական տեսական միության անդամ ենք, Ռուսաստանում դա 18% է, եւ նաեւ 10% ցուցանիշն է կիրառում։ Երկրորդ, տեսեք, նաեւ խնդիրը միայն ներողություն, խնդիրը միայն ավելացրած արժեքի հարկի բարձր լինելն է, թե հարկային ոլորտում այլ արդյունքներ։ Այո, երկրորդ, այո, կան այլ ոլորտներ, որտեղ ճշգրտման կարիք ունեն, եւ ԵԿՄՏ հարկի առումով, եւ ի դեպ այստեղ կարևոր է, որ մրցունակության տեսանկյունից այնպես չլինի, որ այսպես գումարային հարկումը մեր մոտ ավելի բարձր լինի, քան մեր հիմնական գործընկերների երկրներում։ Սա կարևոր է սահմանափակումը, եւ այս սահմանափակում մենք պետք է չանցնենք։ Հատկապես ինչի էս կարևորեցի անուղակի հարկի դերը, որտեղ սա դեռ մարդը ոչինչ չստացած, հա, արդեն 20% հարկավիճակը միանգամից իրար վրա դնում է։ Այսինքն, եւ այստեղ այդ տեսանկյունից, որ մրցունակության զարգացման տեսանկյունից եւ ԵԿՄՏ հարկի ԵԿՄՏ հարկը ճշգրտման կարիք ունի, եւ շահույթի հարկը։ Իդեպ ԵԿՄՏ հարկը առաջին հերթին նորից պետք է ընդգծեն, իհարկե ունի սոցիալական նշանակություն, բայց առաջին հերթին այդ հարկը նաեւ անհրաժեշտ է ճշգրտել երկրի զարգացման տեսանկյունից։ Ընդհանրապես հարկերը երկու սահմանափակում ունեն։ Մեկ հարկը, մեկ սահմանը, ներքին սահմանը, լուծել պետության անհրաժեշտ խնդիրները, այսինքն պաշտպանություն, սոցիալական հարցեր, դա ներքին սահման է, դրանից պակաս դու չես կարող հավաքել։ Իսկ մյուսը վերին սահման այն է, որ դու չխաթարես քո երկրի մրցունակության աստիճանը։ Այս միջակայքում լավագույն լուծում գտնելը դա արդեն կառավարման արվեստ է։ Ներդրողները շատ են դժգոհում հարկերի բարձր լինելուց, ոստ երևույթին դա խանգարում է մրցունակ լինելու եւ ներդրումներ ներգրավելու համար։ Դուք այս առումով ինչ կարաճարկեք։ Ես իհարկե այնպես պետք է լինի, որ միջինացված մեր հարկը եւ ոչ միայն էլի ավելի բարձր չլինի քան Վրաստանում, ասա։ Նա մեր բարեկամ երկիրն է, բայց տնտեսական առումով նաեւ մրցակից է։ Այո, իհարկե։ Ինչ ես կարծում եմ, որ դա այդ ցուցանիշը մենք պետք է վերցնենք, նաեւ պետք է հաշվի առնենք հարկային օրենսդրություն հենց այն երկրներում, որոնց հետ մենք ունենք հիմնական տնտեսական կապեր։ Բայց իհարկե ներդրումն ունի դա չէ միայն խանգարում։ Ներդրումային խանգարումը մի քանի գործոններ։ Երկրորդը դա, երկրորդ գործոնը, տեսնում ենք մենք արդեն արցանք այն շարժիչներին, որոնք մեր նավը կտանեն առաջ տնտեսական։ Երկրորդը դա իհարկե մեր կոռուպցիայի մակարդակն է։ Վարվում է պայքար։ Պայքար, բայց հակազդեցություն դեռ չկա, ասեմ, դա տարբեր բաներ է։ Պայքարը ես իհարկե ողջունում եմ։ Հիմա տեսեք ինչ է ստացվում։ 4 տարի մենք ակտիվ տարբեր հանձնաժողովներով պայքարում ենք կոռուպցիայի դեմ, իդեպ ցանկում մաքրության երկրների մենք գտնվում ենք 97 տեղում, դե 4 տարի ակտիվ պայքարելուց հետո դառնանք 107-րդ տեղ, այսինքն իջանք։ Սա իհարկե անբավարար արդյունք է։ Վրաստանը իդեպ գտնվում է 60 մաքուր երկրների ցանկում, սա պետք է դառնա նպատակ։ Իսկ իդեպ ներդրումների համար չափազանց կարևոր են ոչ թե բազմաթիվ ցուցանիշները, որ կառավարություն ներկայացնում է, ոչ ներդրողները առաջին հերթին նաև ուշադրություն են դարձնում կոռուպցիայի մակարդակին։ Եթե ձեր կոռուպցիայի մակարդակը էապես բարձր է, կամ ձեր հարևան երկրում, ապա սպասել ներդրումներ այստեղ դժվար է։ Իսկ ինչ է այստեղ պետք անել։ Այո, պայքարը ճիշտ է, բայց պետք չի, ասես, պատվիրաններից մեկն է, չգա, պետք չի գայթակղել։ Եվ այս տեսանկյունից իհարկե անհրաժեշտ է փորձագիտության անցկացնել, հատկապես տնտեսական օրենսդրությանը, եւ պետական բյուջեի մասով, եւ արտաքին վարկերի օգտագործման մասով, եւ մասնավորեցման մասով, եւ գնագոյացման մասով, ահա խոսքը վերաբերվում է հանրային ծառայությունների կատարված աշխատանքին, եւ այս խնդիրները պետք է լուծել։ Եթե մենք չկարողանանք հակազդեցության մեխանիզմներ աշխատեցնել, ապա կոռուպցիայի մակարդակը իհարկե շատ արդյունավետ է պայքարել, բայց դա անպայման պետք է լրացվի, նաեւ անշուշտ պետք է լրացվի նաեւ հակազդեցության մեխանիզմները։ Որոնք են դրանք։ Հակազդեցությունից ասեցի, օրենսդրության մեջ պետք է վերացնել այն նեղ տեղերը, որոնք հնարավորություն են տալիս սուբյեկտիվ որոշումներ կայացնել։ Իսկ ի՞նչ է կոռուպցիա։ Ասում են, ասում են, սա կոռուպցիա է, սա կոռուպցիա չէ։ Կոռուպցիան դա որոշումների կայացումն է, ելնելով անձնական, խմբակային, նույնիսկ կուսակցական շահերից, այլ ոչ թե
ժողովրդի շահերից։ Այս հնարավոր թե դա կվերածվի կաշարքի կոպից ձևով, թե ուղղակի իր բարեկամին այսպես լավություն անելով որևէ մրցույթում, դա արդեն կոռուպցիայի արտահայտման ձևերից մեկն է։ Իսկ որոնք են դրամավարկային քայլերը կամ խոչընդոտները մեր տնտեսության զարգացման համար, որ դուք սկզբում նշեցիք։ Դա իսկապես կարևորագույն գործոն է, ես ասացի, որ սա համարի մեկ հարցն է դրամավարկային եւ հարկաբյուջետային քաղաքականությունների կարգավորման առումով։ Տեսեք, մեր մոտ ինչ է ստացվում։ Կարծես թե կայունություն է դրամի փոխարժեքը, այո, այո, արդեն բարձր է, երկու տարի է կայունություն, բայց փաստացի, սա շատ վտանգավոր է եւ սա մեծ հարված է հասցրել, ռիսկային է որոշ երկրներ, Արգենտինային, Ուրուգվային, տեսեք ինչ է, մեր դրամը փաստացի փոխկապակցված է դոլարի հետ, այո, եւ ամրանում է եվրոյի նկատմամբ, շվեյցարական ֆրանկի նկատմամբ, անգլիական ֆունտի նկատմամբ, այլ արտահայտություններ չեմ ուզում ասեմ, չնայած այնտեղ մենք ունենալ առաքտրաշրջանություն, օրինակ կանադական դոլարի նկատմամբ, իսկ ռուսական ռուբլը կայունն է, ռուսական ռուբլու նկատմամբ նույնպես ամրացել է, նույն իսկ այ առայժմ կայունը, հիմա ասեմ, այստեղ վտանգը որն է, վտանգը նա է, վտանգը նա է, որ տեսեք, եթե դուք ամուր եք պահում, իսկ շարժվում են ձեր հիմնական գործընկերների արտահայտությունները, դա նշանակում է դուք խրախուսում եք եվրամիությունից ներմուծումը և խոչընդոտում եք այդ առումով ձեր արտահանումը, նույնը Ռուսաստան, եթե ձեր արտարժույթը 5% ամրացել է, մի ժամանակ եղել 8% եվրոյի նկատմամբ, այդ նշանակում է, որ մեր արտահանողների հասույթը մոտավորապես այդքան կրճատվում է, իսկ իրենց ներկրողների հասույթը այդքան մեծանում է, նույնը վերաբերում է Ռուսաստանին, այնտեղ իհարկե ցուցանիշը գերազանցել է 10%-ը, բայց կարող էր 5%-ը չանցներ, իդեպ պետք է ասեմ, որ նաև սեպտեմբերի 17-ին իրենք այդ պայմանագիր ստորագրեցին, որ ներդաշնակեցնեն իրենց օրենսդրությունը, եւ իդեպ դա նաև պայմաններից է, եվրասիական տնտեսական պայմանագիրը, սա միջազգային պայմանագիր է, ավելի բարձր, եւ այստեղ լուրջ դեր աշխատանքներ ունեն, այսինքն իսկ դա գիտեք ինչի կարող է բերել, եթե հոսքը փոքրացնում ես արտարժույթի, հետագայում դա կարող է բերել կտրուկ նվազման մեր միջազգային պահոցների, ինչը առայժմ դեռ չի նկատվում։ Ժամանակ առ ժամանակ նվազել է, բայց այս դրույթը իդեպ ես վերջերս հրատարակել եմ Մոսկվայում գիրք, այո, որը կոչվում է ինչպես կարգավորել տնտեսությունը անորոշության պայմաններում, եւ այս վիճակը կոչել եմ փխրուն կայունության վիճակ։ Ես մի երկու բառ եմ պետք ասեմ դրամարկային քաղաքականության մասին, սա լրջագույն հարց է։ Տեսեք ինչ է կատարում 14 թվականին մեր այսրա պատճառով, ամեն ինչ նորմալ էր կարծես, մեկ էլ միանգամից, հա, 20% արժեքում է մեր արժույթը, 410-ից թռնում է միջև 500, եւ այստեղ մեր մոտ էապես գրեթե երկու անգամ կրճատվեցին միջազգային պահուստները, մենք այս վտանգից եմ ես զգուշացնում, դրա մասին է խոսքը, չնայած իրենց որ հարցնեք, իրենք տարբեր մեթոդաբանություններ վերեն կբերեն, որոնք իդեպ չի կատարվում, 16 թվականին ինչ տեղ ունեցավ, 16 թվականին հետեւյալ տեղ ունեցավ, ունենք զրոյական, այո, նույնիսկ անկում տնտեսական աճի, վերաֆինանսավորման տոկոսադրույքը 9 անգամ փոխեցին 16-ը, հիմա կայուն են պայերը, չգիտես ինչի, 8.75-ից միջև 6.25-ի չացրեցին, և այն դեպքում, երբ որ գնաճը դեֆլացիա ունենք, մինուսական էր, իսկ օրենքով գիտեք, պետական բյուջեի մասին օրենքի 4-րդ հոդվածով պահանջում է, որ գնաճը լինի 2.5 ու 5.5-ի սահմաններով, այդ միջակայքում, այստեղ էլ է կառավարման արվեստ, իսկ մեր հանձնաժողովը համապատասխան ազգային ժողովը, ֆինանսա-բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի մասին է խոսքը, ոչ 14 թվականին, ոչ 16 թվականին, որևէ արձագանք չունեցա, այդ իսկ պատճառով ես խիստ վերապահում եմ վերաբերվում այդ հանձնաժողովի աշխատանքին, եւ գտիմեմ ընտրություններից հետո արդեն նոր ֆինանսա-բյուջետային հանձնաժողովին, եւ հուսով եմ, որ այդ հանձնաժողովը լրացված կլինի եւ մասնագետներով, եւ այդ մասնագետները կունենան պետական մտածելակերպ։ Պարոն Թավայցյան, դրամի փոխարժեքը, որ հիմա կայունն է արդեն մի քանի տարի, գործող փոխարժեքը, մենք դոլարի համեմա 480-85 դրամ է, դա օբյեկտիվ փոխարժեքներ, թե մի փոքր ավելի կայուն կամ ավելի ցածր փոխարժեք կարելի էր ունենալ, ասեմ, դա այսպես է, դա ուղղակի կապակցված է հաստացի դոլարի հետ, այս է վտանգի ներկայացնում, որովհետև եթե ձեր արժույթը դուք ամրացնում եք ձեր հիմնական գործընկերների հետ հարաբերված, հա, եվրոյի նկատմամբ, մենք մեր հիմնական
առևտրաշրջանավարությունը, դա Ռուսաստանն է, Եվրամիությունը։ Այստեղ մենք փաստորեն անընդհատ վատ վիճակի մեջ ենք դնում մեր տնտեսավորող սուբյեկտներին, խրախուսելով ներմուծումը եւ Դուք ասում եք հաստատել արտադրում։ Հիմա ասեմ ես, հիմա ինչ ենք անում։ Հիմա գնահատականը գնենք, զսպում ենք դրամի արժե զրկումը, հա, ինչ որ ճանապարհով։ Եթե իսկապես մենք կարող ենք այդ ընթացքում, որպեսզի եւ վնաս չհասցնենք մեր տնտեսությունը, նաեւ լրացնել մեր միջազգային պահուստները եւ ոչ թե այսպես հստակ կապել մեր արտադրույթը դոլարի հետ, այլ ուշադրություն դարձնել նաեւ եվրոյի դինամիկայի հետ, նաև ռուսական ռուբլու դինամիկա։ Ռուսական ռուբլին արժեզրկվում է, բայց ոչ այդքան դրամը չի արժեզրկվում։ Չի, բայց ոչ այդքան տարբերություն տա, ոչ այդքան։ Եթե գիտեք, որ համաձայնեցումը դա էլի Եվրասիական տնտեսական միության պայմանագրի բաժներից մեկը, 64-րդ թվաց։ Կենտրոնական պայմանը չի կատարվում։ Ոչ, պարոն Հավադյան, ճիշտ կլներ դրամի ավելի ցածր փոխարժեքի քաղաքականություն վարվել։ Ահա, հիմա ես ասեմ դրան։ Մի հատ օրինակ բերեմ, քանի որ մենք ժողովրդի համար ենք այս հաղորդում իրականացնում։ Ինչ է ճիշտ։ 7 մետրից թռնելը ո՞րն է ավելի անվտանգ, թե 10։ Երկուսն էլ վատ է, բայց 7-ում ինչ-որ շանսեր կա, չէ՞։ Բայց ես այդ օրինակը նաև վերված եմ գրկում։ Եթե ձեզ հնարավորություն կա 10 մետրից ամիսը կես-կես մետր թռնել, ապա 7 մետրի ժամանակ ձեր ոտքերը կջարդեք։ Իստասը մետր դեպքում անվտանգ է, դա ինչի բերեցի։ Ուզում եք ասել, դրամը աստիճանաբար դանդաղորեն արժեզրկել։ Եթե տնտեսավորվող սուբյեկտները տեղյակ են, որ երկու ամիսը մեկ կետով փոխարժեքը կփոխվի, ելնելով այն պատճառով նաև, որ չտուժեն մեր առևտրաշրջանառությունը, մեր արտահանումը, իսկ դա մեր հիմնական նպատակն է, մեկ փոքր տնտեսություն ունեցող երկիր ենք։ Դրա համար ես հիշեցի Լյուդվիգ Էրխարդին, բոլոր մեր տնտեսական ցուցանիշները իրար հետ փոխկապակցված են։ Ի դեպ, իհարկե կենտրոնական բանկը անկախ է գործունեությունում, բայց այն, որ դրամարկային քաղաքականությունը եւ հարկաբյուջետային քաղաքականությունը մեկ համակարգ կտնում են գտնում, դա իհարկե կարևորագույն խնդիր է։ Հիմա ես ասեմ, ինչ են իրանք այսպես ազացկում։ Եվ նա դուք հստակ չպատասխանեցիք, ճիշտ կլներ ավելի ցածր փոխարժեքի քաղաքականություն վարել դրամը ավելի շատ արժեզրկվի, որպեսզի խնդիրը հետևյալն է։ Նախ պետք է ասեմ, որ իրենք ասում են դա գնաճի այդ պայմանավոր, որ այդպես չի։ Նախ պետք է նաև ասում են, մենք չենք միջամտում։ Ոչ, այդպես չի, նաև այս պայմանագրից ելնելով դրանք պարտավոր են կարգավորել, այդպես չի։ Ես հստակ հոդվածները իրենց կբերեմ, այդպես չի դա։ Նրանք նաև իրենց նպատակներում ունեն, ոչ հիմնական նպատակ է դա համարվում իրանց մոտ, որ կարգավորում են դրամական շրջանառությունը։ Հեշտ է, էլի, գիտեք ինչ է, ուզում եք գնաճը ընդհանրապես լինի 0, փոխարժեքը միշտ կայուն, տնտեսությունը չզարգանա։ Տնտեսությունը չզարգանա, բայց եթե դու դինամիկան չես հաշվի առնում քո հիմնական գործընկերների, իդեպ որտեղ, այսինքն հատկապես եվրոյի նկատմամբ, ապա իհարկե դու կունենաս վնասներ տնտեսական առումով։ Իսկ գիտեք ինչի՞ սա դա պայմանավորված։ Ես պետք է ասեմ, որպես այսպես իհարկե մեթոդաբանական վեճ չլի, որտեղ իրենք կարող են ասել, գիտեք սա ենա։ Ես հիմա կասեմ այն հիմնական դրույթը, որը կենտրոնական բանկի գործունեությունը խանգարում է։ Այստեղ օրենդրական խնդիրներ կա։ Իդեպ 4-րդ հոդվածում, որտեղ գրված է կենտրոնական բանկի հիմնական խնդիրը, նա մեկ կա 3-րդ կետ, որ ասում է, եթե հիմնական խնդիրները չեն կատարվում, ապա փաստացի դեֆակտո կարող է զոհաբերել այլ խնդիրներով, առաջնորդում ես միայն հիմնական խնդիր՝ գների եւ ֆինանսական կայունություն։ Իսկ հետո գրված է ֆինանսական կայունության պայմանների ապահովումը, ինչ ասա հակասում է ֆինանսական կայունությունը, դրամաշրջանառության կարգավորումը հակասում է, այդ դրույթը պարտադիր պետք է հանվի։ Եթե դուք չեք անում այդ դրույթը, դա նշանակում է, որ դուք շատ նեղ եք նայում ձեր դրամվարկային քաղաքականությունը։ Եվ իդեպ պետք է ասեմ, որ այդ հարցը իհարկե թե ճիշտ է, ոնց է վարվում։ Դուք կարող եք ասել, պարոն Հավայցյան, դրամը դոլարը քանի դրամով կամ քանի տոկոսով ճիշտ կլներ արժեզրկված լինել, որ մեր արտահանումը եւ մեր արտադրությունը եւ արտադրությունը։ Հիմա ես կասեմ, այսպես շատ լավ հարց եք տալի։ Եվ նաեւ ավելի կոնկրետ թվերով, օբյեկտիվ փոխարժեք կամ ձեզ որը կարող է լինել։ Գիտեք ինչա։ Այստեղ կարգավորման արվեստ կա, դու պետք է անընդհատ հետևես եւ ձեր առևտրային շրջանառությանը, առևտրային հաշվիքշրի իրավիճակին եւ ձեր ոսկի պաշարներին եւ միջազգային պահուստներին եւ ձեր հիմնական գործընկերների փոխարժեքների տատանումներին եւ դրանից կայացնես որոշում։ Հստակ դեղատոմս
այստեղ ես չեմ դուրս գրի, ես կդուրս գրեմ եւ կասեմ սա, դուք պետք է ուշադիր լինեք, որպեսզի ձեր դրամավարկային քաղաքականության, արժույթային քաղաքականության վնաս չհասցնենք մեր երկրի զարգացմանը, հատկապես արտահանման։ Դրա համար անհրաժեշտ է հաշվի առնել մեր հիմնական գործընկերների արտարժույթի դինամիկան եւ որևէ դեպքում չկապել կոշտ մեր փոխարժեքը դոլարին։ Հաշվի առնելով ձեր նշած գործոնները կարող ենք ասել, որ հիմա վնաս է ածվում արտադրությանը, երկրի զարգացմանը, տնտեսությանը։ Ես կարող եմ կոնկրետիվ ասել, այստեղ մենք արտահանման մեջ ամեն ամիս մոտ 5 միլիոն դոլար կորցնում ենք։ Ինչպես։ Ինչպես։ Հենց այդ գների մեր ապրանքների գների բարձրացման առումով դեպի դուրս եւ իրենց ապրանքների գների նվազացման առումով դեպի ներս։ Պարոն Հավադյան, հաշվարկները ես կարող եմ հստակ ներկայացնել։ Խնդիր չի։ Նայես ես ուզում եմ ասեմ օրենսդրության առումով, այստեղ մենք շավարտեցինք։ Ինչի՞ց է։ Իմիջանես էսպես մի պետք է բան ասեմ, մեր մոտ համանդույթ կա, արդեն ձևավորվել է, կարող եմ ասել բացական, որ օրենքները գրում են այն գերատեսչական մարմիններ, որոնք այդ օրենքները պետք է կատարեն։ Նույնը վերաբերում է կենտրոնական բանկի մասին օրենքին։ Ինչ եղել, գրվել է ժամանակին, բայց կան դրույթներ, որ անմիջապես փոփոխության կարիք ունեն։ Օրինակ 16-րդ հոդվածը, որ փաստորեն գիտեք, որ կենտրոնական բանկը մեր մոտ անվերահսկելի վիճակում է գտնվում այլ մարմիններով։ Որովհետև կա 16-րդ հոդված, որը ասում է, որ կենտրոնական բանկը ինքն է ընտրում իր խորհուրդն է ընտրում իր արտաքին լայն լիազորություններ են տրված, ինչը պետք է ասեմ։ Բայց գիտեք, մեր կարգի երկրներում այդպիսի բան չկա։ Հիմա ես կասեմ, օրինակ Վրաստանի օրինակ ազգային բանկի օրենքի 50-ի հոդված ասում է, որ ընտրում արտաքին աուդիտորը ազգային ժողովը։ Բացի դրանից, ընդ առանձին հոդված կա, որ վարչական եւ կապիտալ ծախսերը վերահսկում է իրենց վերահսկիչ պալատը։ Այդ հոդվածը, այդ դրույթը, ի դեպ մեր վերահսկիչ պալատի շատն էսպես խրթին էր գրված, համվեց վերջերս ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի կողմից։ Իսկ գիտեք, եթե դուք հնարավորություն չեք տալիս, շատ հարցեր կկարգավորվի, եթե գնահատականը տրվի կողքից։ Ի դեպ դա ոչ միայն հիմա կգանք ասեն Վրաստանը մեր հարևանը չի եւ մեր զարգացումը չի, կամ մեր զարգացման ուղին չի ընտրել, ես բազմաթիվ այլ օրինակներ կբերեմ։ Բազմաթիվ։ Առաջին խնդիրը սա է, որպեսզի այս հարցը, այս դրույթը վերահսկողության առումով կենտրոնական բանկում շտկվի։ Այդ դեպքում եւ հստակ կլինի նաեւ իրենց վարչական ծախսերը եւ կապիտալ ծախսերը։ Եվ մենք կտեսնենք, արդյոք անհրաժեշտ է այդ կարգի ծախսեր կատարել դիլիջանում, թե այդ ծախսերը նպատակահարմարել ավելի կրճատեր եւ շահույթը փոխանցում է պետական, փոխանցել պետական բյուջե եւ այդ ծախսերը ուղարկել մեր պաշտպանության ոլորտի համապատմանը։ Այստեղ է պետք արտաքին վերահսկողությունը։ Այս հրամանսին է անհրաժեշտ խոսել։ Եվ ոչ թե նրա մասին, գիտեք, մենք մեթոդոլոգիա ենք ընտրել, այդ մեթոդոլոգիանը ճիշտ է եւ այսպես։ Ոչ, մեր արժույթային քաղաքականությունը ուղղակի փոխկապակցված է մեր երկրի զարգացման խնդիրների հետ։ Սա է այն հարցը, որ պետք է լուծել։ Ուզում եմ անդրադառնալ նաև 19 թվականի բյուջեի նախագծին, համոզված եմ, որ դուք գոնե հիմնական կետերով ուսումնասիրել եք, արդյոք ճիշտ բաշխումներ են ընտրված բյուջեի նախագծում, եւ արդյոք լավ չի, որ մեր բյուջեն գրեթե 10% բյուջեի եկամուտների մասը 154 միլիարդ դրամով 19 թվականին ավելացում է նախատեսվել։ Դրական է դա։ 5% մենք մոտ 5% տնտեսական աճ ենք նախատեսել։ Իհարկե ժամանակ դեռևս չկա, տեսնում եք, ես ասեցի բավականին երևի անդրադարձան քարկա դրամավարկային քաղաքականության, բայց հարկաբյուջետային քաղաքականության մեջ էլ խնդիրներ կա, որ պետք է լուծել։ Եկամտային մասով կարճ ասեցինք, ծախսային մասով էլ պետք է նայենք։ Նույնքան գրեթե նույնչափ էլ ծախսային մասով։ Դե տեսեք, այնտեղ բավականին բարձր տոկոս են կազմում այլ ծախսերը։ Հետո նպատակայնության գնահատման տեսանկյունից որքան են կազմում։ Մոտ 20% կազմում են։ Այո, բավականին։ Այսինքն մոտ 300 միլիոն դոլար, 300 միլիոն։ Այո, այո, բավականին բարձր է, եւ իհարկե սա պետք է անթույլատրելի բարձր են ձեր կարծիքով։ Եվ կարծում ստեղ սուբյեկտիվ սուբյեկտիվիզմը մեծ է այդպես։ Այո, չեմ ուզում այստեղ կոռուպցիայի բառը օգտագործել, բայց սուբյեկտիվության հնարավորությունը հատկապես մեր կարգի երկրներում պետք է հասցնել նվազագույնի։ Այսինքն այլ կարգի ծախսերում կամ ներկայացուցչական կոչվող ծախսերում սուբյեկտիվիզմը եւ դրան ստուգելը ճիշտ է հնարավոր է, բայց նախապես թե ինչ վրա են ծախսում, մենք չենք կարող այս ծախսերը ստուգելու, այո, բավականին դժվար է ստուգել։ Պարոն Հավադյան, դուք ուսումնասիրություններ եք կատարել Եվրասիական տնտեսական միությանը անդամագրվելու տնտեսական, այսպես ասած, հնարավոր ձեռբերումների մասին։ 2013-14 թվականներին, երբ որ այդ քայլերը առաջին նոր էին արվում, պատկան մարմինները, պաշտոնյաները բարձրաձայնում էին, հայտարարում էին, որ
ընդհանուր մաքսային միությունից Հայաստանին բաժին է հասնելու մոտ 300 միլիոն դոլար։ Հետո մի փոքր իջեցրեցին, մի փոքր չէ, բավականին 250 միլիոն դոլարի չափով, բայց ես որ հետևում եմ 14 թվականից մինչև հիմա դինամիկային, մենք 120-130 միլիոն դոլարը չենք անցել մաքսային միությունից, այսինքն ակնկալիքները չարդարացան, թե անդամակցությունը այդքան էլ ճիշտ չէր այդ առումով։ Ոչ, անդամակցությունը ճիշտ էր, ես ի դեպ իսկապես այն գործը, որ արվեց եւ ներկայացվեց պետությունների ղեկավարներին եւ Ռուսաստանի եւ Հայաստանի, մեր կողմից է արվել եւ այստեղ երկու նախագահները, որ հանդես եկան եւ ասացին, որ ձեր փորձագետները հաշվարկել են, այստեղ այո, դա իմ խումբն է հաշվարկել, ես կարող եմ ասել։ Հիմա ես կարող եմ ասել հետեւյալը, գիտեք ինչ է, մենք սովոր ենք այս կամ այն միություն սպասողի այսպես կարգավիճակ ընդունել, կամայական միություն դա հնարավորություններ է, որը դու պետք է իրագործես։ Հիմա տեսեք, այն ժամանակ ընդունում են, որ Հայաստանը պետք է լինի Եվրասիական տնտեսական միության անդամ, եւ դրա հիմքերը կա, տեսեք, ոչ բոլորը, բոլոր քաղաքական ուժերը, ազդեցիկ քաղաքական ուժերը դա ընդունում են, եւ հակադիր ուժերը, եւ այն ուժերը, որոնք ղեկավարում են այժմ մեր պետությունը, որը ասացինք մեծ աջակցություն ունեն հիմա ժողովրդի կողմից, եւ այս ընդդեմն է, որ ոչ թե փորձագետը փոխեց իր կարծիքը, այլ այն ուժերը ստացին նաեւ փոխելի իրենց տեսակետը։ Եվ ես հիմա ըստ թվերով կասեմ, գիտեք, եթե մենք Եվրասիական տնտեսական միություն չմտնենք, մոտ տարեկան 500-600 միլիարդ դոլարի կորուստ ենք ունենալու, այս հրամասին է խնդիրը։ Բայց առանձնապես մեր առևտրաշրջանառությունը այդ միության շրջանակներում չավելացավ, եթե նկատի ունենանք այն հանգամանքը, որ 25%-ն էլ բաժին են գնում Ռուսաստանի, ասենք այսպես թե այնպես Ռուսաստանի հետ այդ հարաբերությունը կար։ Այո, բայց զարգանալու համար նաև Ռուսաստանը դրեց այդ խնդիրը, որ եկեք զարգացնենք Եվրասիական տնտեսական միությունում, այս է, եթե չեք ուզում, ապա մենք այլ կարծենք այլ մեխանիզմ, այն ժամանակ գազը միջազգային գներում արժեր 1000 կուբամետրը 400 դոլար, իսկ մենք իրենք, մեզ իրենք վաճառում էին 270, հետո անմիջապես իջացրեցին 189 դոլարի, եւ ոչ միայն դա, եւ դա Հայաստանին վաճառվող, Հայաստանի սահմանին, բայց այսպես այնպես մենք 250-300 միլիոն դոլարով ենք ստանում գազը, մենք ենք արդեն ռուսական ընկերությունը, ոչ ինչ ռուսական ընկերություն, Գազպրոմ Արմենիան ռուսական ընկերություն, ռուսական ընկերություն, բայց գներով ա դնում, գները վերահսկում է հանրային ծառայության կարգը, դա ռուսական, դա հայկական, դա ինչի մասին է խոսքը, մենք ենք գնագոյացում իրականացնում, եւ որքան ռուսական գազը իջացնելու, այսինքն ինչ մեխանիզմ իրենք առաջարկում են, մենք մեր հանրային ծառայությունը կարգավորող անձնաժողովը, որը մեր շահերը պետք է պաշտպանի, որը ինքն է գինը դնում, այդ գինը պետք է նշանակի, հա, իհարկե ոչ, իհարկե ես բայց իհարկե որոշակի իջեցում տեղի ունեցել, արդեն ասեմ, որ որոշակի իջեցում տեղի ունեցավ, եւ դա անդրադարձավ մեր երկրի մրցունակության զարգացման, մենք 2 տարվա ընթացքում մեր արտահանումը դեպի Ռուսաստան մոտ 50% աճեց, ի դեպ Ռուսաստանն է լիդեր, հիմա այն նավթակազմակերպություն կա, հա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Կանադա եւ Մեքսիկա, բացարձակ մեծ ամասնությունը այնտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներն է պոտենցիալով կազմում, հիմա այլ միություններ էլ կա, հիմա այստեղ Ռուսաստանն է, որ հիմնական այսպես ներուժի մեջ ունի, հիմա այստեղ էական առաջին խնդիրը որ լուծեցինք, գիտեք որն է, որ պատրաստի արտադրանքի արտահանումը էապես մեծացավ, մենք երկրորդ խնդիրը, որ 300 միլիոն դոլար վարկ ստացանք զենք գնելու համար, 200 միլիոն ստացանք մեր ատոմակայանը վերաձևակերպելու մոդեռնիզացնելու, ինչու չեն կարողանում գազը Ռուսաստանից ստանալ ռուսական ռուբլով, ինչու ենք մեր Ռուսաստանի եւ Հայաստանի միջև դոլարային շրջանառություն ունենում եւ Ռուսաստանը չի ունենում, ահա այստեղ մենք պետք է շատ ակտիվ լինենք, այս խնդիրը բացարձակապես դուք ճիշտ եք դնում, ես կարծում եմ, որ այստեղ մենք պետք է բանակցենք առավել եւս, որ նորից ասեմ 64-րդ հոդվածը պայմանագրի Եվրասիական տնտեսական միության մասին, դա է ասում, այս հոդվածը իհարկե կոնկրետացման կարիք ունի, եւ այստեղ մենք պետք է առաջամարտիկ լինենք, առավելևս որ Եվրասիական տնտեսական միությունը, միության մեջ Եվրասիական տնտեսական հանձնաժողովը ղեկավարում է մեր հայրենակիցը, այո, ընդհանրապես գիտեք ինչ, հա, բանակցությունների մեջ
պետք է լինես ակտիվ եւ հստակ պաշտպանես քո պետության շահերը։ Սա էլ է այն շարժիչներից մեկը, դու կարող ես նվիրված լինես, ասենք, քո պետությանը, կառավարությանը, բայց պետք է նաեւ բանիմաց լինես, այդ բոլոր նուրբ հարցերը զգաս, ինչ-ինչերս անհարմար չի հարցնելը, անհարմարը չի մանալը։ Ես էլ կա շատ բազմաթիվ ոլորտներ, ի դեպ նաեւ կարող է ֆինանսական ոլորտից կամ կամայական ոլորտից այլ մասնակիցներ են իրենց կարծիքը, դա խնդիր չկա։ Խնդիրը ճիշտ լուծում գտնելն է։ Սա է հայրենասիրությունը։ Շնորհակալություն, պարոն Թավադյան։ Հիշեցնենք, որ մեր զրուցակիցներ տնտեսագիտության դոկտոր, վերահսկիչ պալատի առաջին նախագահ Աշոտ Թավադյանը։